մանրամասը նանդրադառնալ Նիկոլ Փաշինյանի ամանորյա ուղերձին։ Գիտեմ, որ առանձնացրել եք մի քանի շեշտադրումներ։ Ուրեմն ես որոշ այդ օրը կոնկրետ ամանորի գիշերը մեր ընտանեկան դրամատուրգությունը չփչացնելու համար մենք ուղերձ չենք միացրել եւ հերոստատեսություն առասարակ չենք միացրել։ Բայց հետագայում ես իմ մեջ ուշ գտա փչացնելու իմ դրամատուրգությունը եւ լսելու ուղղակի հասկանալու համար թե ինչ է կատարվում, սա ինչի վրա է շեշտը դնում։ Նախ այն սկզբից, որ ինքը վկայակոչում է մեր մեծերին Չարենցին, Թումանյանին, դեկտեմբերի 31-ին էլ գերեզմանները այցելում հուշարձաններ, այդ իհարկե ինչ-որ դրա մեջ խորհուրդ կա, որ գերեզմանները սիրտը քաշում են գերեզմանները եւ հուշարձաններ այցելելու, դա դրա թերևս միակ դրական նկատառումներից է, բայց այդ որ դու Թումանյանին մեջ բերում ես անում, դու Թումանյանի գերազները կարդալուց հետո ես անում, Թումանյանը քո մասին Նիկոլ Փաշինյան եւ քո գործընկերների մասին, ու հետ որ դու այսօր բարեկամություն ես հաստատում, մի շատ պարզ խորը քառատող է դրեմ։ Հիմա ես որ այդ քառատողը կարդամ, կարծում եմ շատ մարդիկ միանգամից իրանց պատկերը կգա, ես Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Էրդողանը եւ մնացած այլ կերպարներ։ Բերան արնոտ մարդակերը այն անբան, հազար դարում հազիր դարավ մարդասպան, ձերքերն արնոտ գնում ենա դեռ կամկար, ու հերու է մինչև մարդը իր ճամփան։ Այսպես է բնութագրել Հովհաննես Թումանյանը քեզ, դաժան մարդասպան մարդակեր եւ քո գործընկերներին, ում հետ այսօր դու կործանում ես Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը եւ հայ ժողովրդին։ Մեջբերում եմ անում իր խոսքից ուղերձի մի քանի մեջբերումներ կանեմ եւ վերլուծությունները։ Մենք պայքարում ենք անկախ ինքնիշխան, բարեկեցիկ եւ ապահով պետություն ունենալու համար, կոնկրետ պետություն։ Իսկ ինչ է նշանակում կոնկրետ պետություն։ Մինչեւ հիմիկվա մեր պետությունը քո կարծիքով ոնց վերացական պետություն ա եղել, ու դու հիմա դա փորձում ես կոնկրետացնես, այսինքն կոնկրետ պետությունը դու հասկանում ես այդ աշխատասենյակը, որտեղ որ դու գտնվում ես։ Բա կոնկրետ պետություն ա եղել, բարեկեցիկ զարգացած պետություն ա, դու նայի քո ղեկավարած պետության վիճակը ու այն պետության, որին որ դու տիրացել ես ադրբեջանա-թուրքական հեղափոխության հետևանքով, դա համեմատելու ա։ Մենք բիբլիական երկի մեջ ենք եւ քայլում ենք անապատի միջով, երկիր նայրից մղվելով դեպի 29800 քառակուսի կիլոմետր շատ կոնկրետ ձև ու չափ ունեցող Հայաստանի Հանրապետություն։ Սա ծանր եւ վտանգավոր, բայց եւ անխուսափելի ճամփորդություն է հանուն փրկության, հանուն հանրապետության, հանուն պետականության։ Նախ է 29800 քառակուսի, այդ ո՞վա չափ է, դու որտեղից ես չափ է, այդ տարածքը 29800-ի մեջ, ասենք ջերմ ու քաղաքը մտնում է թե չէ։ Բայց դու որ ջերմ ու գնացել էիր, այնտեղ բանը ԿՊ-ի քո հանցախմբի հետ քուսակցական քաղաքական ժողով էր անում, կարող էիր նստել, չգիտեմ, Բուրանը բարձրանալ ջերմուկի սարը, բգնայիր մի հատ, այդ 29800 քառակուսի կիլոմետր քո ասացի վրա, դու հիմա կարաս ոդքը դնես։ Բա ինչի վրա ես դու կառուցում քո պետականություն, կամ ասենք ինչը նշանակում, դու կոնկրետ ուզում ես ասես, որ Արցախ այլևս Հայաստան չի։ Այդ ո՞նց է, որ քո մինչև ադրբեջանա-թուրքական իշխանությունը Արցախ Հայաստան էր, դու ինքդ ամենաշատն էիր այցելում Արցախ, բայց հիմա ինչի՞ չես գնում։ Հիմա դրան եք կանդրադառնում, ասես միտեղ ասում ես դրա մասին։ 2022 թվականը ծանր մարտահրավերների տարի էր, Լաչինի միջանցքի ապօրինի շրջապակումը ծանր վիճակի մեջ է դրել Լեռնային Ղարաբաղի մեր քույրերը, նախ Արցախ չկա, Արցախի Հանրապետություն չկա, Լեռնային Ղարաբաղում ապրող քույրեր եղբայրներ կան։ Այս իրավիճակի քաղաքական գնահատականի եւ հնարավորությունների մասին բազմիցս խոսել եմ։ Այս պահին ուզում եմ գրկել շրջափակման մեջ հայտնված մեր քույրերին ու եղբայրներին եւ նրանց ասել, որ տարածաշրջանում հարաբերությունների որակը փոխելու ասելիքի կարևոր հասցեատերն են իրենք, եւ սա խորելու մի բացառիկ ժամ է բոլորիս համար։ Այ քեզ բան։ Նախ
Եթե ուզում ես Արցախում ապրող մեր հայրենակիցներին գերկես, դա կարող է պատահի այդքան էլ վատ ցանկություն չի։ Հենց հիմա այսօր քո առաջի աշխատանք, այդ կաբինետ մաքրելու գործը թող, ոչինչ, հետո գիշերը գաստան։ Հենց հիմա գնա Արցախ ու գրկի Արցախում ապրող քո քույրերին եւ եղբայրներին։ Ասում ես, չէ՞, ուզում եմ գրկեմ։ Որ գնա գրկի, ո՞վ է քեզ խանգարում։ Բան մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ը, վերջինական գնացել ես հոկտեմբերի 6-ին։ Դու չէիր կարողանում գնալ Արցախ։ Գնում էիր, ում ուզում էիր, գրկում էիր, այնտեղ հանրահավաքներ էիր անում, այդ հանրահավաքում ելույթներ էիր ունենում, այդ ելույթների ժամանակ ասում էիր, որ դու պայքարում ես Արցախը ինքնիշխանությունը հաստատելու, Արցախի անկախությունը ճանաչելու համար։ Հիմա էլ ուզում ես գրկես այդ մարդկանց։ Գնել գրկի։ Բա մեր ասածն էլ էտ է։ Նստի մեքենայով, ավերս ու ամբողջ թիկնազորը, հեռատո ջոկատը կամավորական, չգիտեմ, այն կարմիր բերետավորներին, որ քեզ ուղեկցում են բոլոր մարզային, չգիտեմ, եւ հույս ացելությունը, քաղաքի մեջ մի տեղից գնում, մի քանի ավտոբուս կարմիր բերետավոր ոստիկան է քեզ ուղեկցում։ Հավաքեք սաղը միասին, գնա գրկի արցախցիներին։ Այսինքն ի՞նչ է նշանակում, որ արցախցիների փոխելու վիճակը կարևորը կախված է իրենցից։ Այսինքն իրենք ինչ անեն։ Գան այստեղ քեզ գրկեն։ Այստեղ պետք չի գրկել, այստեղ մարդիկ կան, բայց գրկելու համար չեն, ուրիշ խնդրի լուսման համար է, որը պետքա գործի դրվի նոյեմբերի 9-ից Սուրբ Ծննդյան կարևոր խորհրդի Սատանայի ծննդի հարցերը լուծելու նպատակով։ Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ ասում եմ, 2021 թվականի մայիսի, 22 թվականի սեպտեմբերի 13-ին ագրեսիայի կրկնակի ցավոտ էր, որովհետև անվտանգության ոլորտում մեր դաշնակիցները մեզ թողեցին միայնակ, նախընտրելով մենակ մնալ пассив դիտորդի կարգավիճակում կամ որպես այլընտրանք առաջարկելով ակտիվ դիտորդի կարգավիճակը։ Բայց մենք աշխարհում մենակ չմնացինք եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն երկրների միջազգային կազմակերպությունին, ովքեր անտարբեր չգտնվեցին այս իրավիճակի նկատմամբ։ Եվ մեր երկրի առաջ չունենալով ոչ մի պարտավորություն գնացին աննախադեպ որոշումների աջակցելու համար մեր տարածաշրջանում անվտանգության կայունությանը եւ հաստատմանը։ Սա ուրեմն այս ուղերձի ամենավտանգավոր հատվածն է, ամենավտանգավոր աշխարհակահական տեսանկյունից։ Որտեղ ականայտը, որ ասում որ մեր դաշնակիցները մեզ թողեցին մենակ, նկատի ունի Ռուսաստանը։ Եվ ինքը գողնակությունը շնորհակալությունը հայտնում այլ երկրների, որոնք որ իրենց հայտարարություններով ասում են մեզ օգնել են։ Իսկին ինչո՞վ են օգնել։ Որ օգնել են իրենց օգնության արդյունքում ճանապարհը բացվել։ Մի խնդիր դրանից պայմանավորված լուծվելա թե չի լուծվել։ Այսինքն ի՞նչ են արել, օգնել են քեզ, որպեսզի դու Արցախը հանձնես Ադրբեջանին, դրանում են օգնել։ Իսկ ռուսներին մեղադրում ես արդեն շատ կոնկրետ, դրանով որ քեզ մենակ են թողել։ Իսկ դու ի՞նչ ես արել, որ իրենք քեզ մենակ են թողել։ Այսինքն դու կազմակերպել ես պետության պաշտպանությունը, կռիվ ես տվել քո պետությունը պաշտպանելու համար, իրենք էլ չեն եկել քեզ օգնելու։ Դու կռվել ես, դու ռազմական դրություն հայտարարել ես քո երկրում սեպտեմբերի 13-ին եւ 14-ից հետո։ Դու դե հպարտանում ես, ասում ես Հայաստանը սա կա այս խոսքը, Եվրատեսիլա կազմում։ Այսինքն դու համերգ ես անում, բայց ակնկալում ես, որ ուրիշները պիտի գան քո փոխարեն կռվեն, ու դու մեղադրում ես դրա համար, որ ուրիշները չեն եկել որ քո փոխարեն մեր, քեզ մենակ են թողել։ Իսկ դու ի՞նչ ես արել, որ քեզ դու գնացել ես Արցախը Ադրբեջանին եւ Հայաստանը Ադրբեջանին հանձնելու հարցում։ Բայց դու ասում ես, որ մեկն էլ պիտի գա քեզ այդ հարցում օգնի։ Իսկ նրանք, ովքեր օգնել են քեզ փաստացի այդ հարցում, դրանից շնորհակալություն ես հայտնում։ Սա չափազանց վտանգավոր, չափազանց վտանգավոր է այս հայտարարության հատկապես ուղերձից հատվածը, որովհետև իրականում ինքնա խափան է հապկի օգնությունը Հայաստանին։ Միակ պետությունը, որ հապկի որոշման վրա վետո է կիրառել, դա Հայաստանն է, եւ պարզվում է, որ հապկի առաջարկած աջակցությունը եղել է փաթեթ, որի մեջ եղել են եւ դիվանագիտական լուծումներ, եւ ռազմատեխնիկական աջակցություն, եւ դիտորդական առաքելության տեղաբաշխում։ Այդ ամեն ինչից ինքը հրաժարվել է, բայց ասենք շնորհակալությունը հայտնում, ենթադրեմ, որ ասում եմ միջազգային կազմակերպությունը, երբ ենք որոշակի են, չէ՞, ասենք ով ինչ որ քայլ արել է, դրանց պիտի արածը լինի։ Հիմա խո
Ասենք ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությանը չի շնորհակալություն հայտնում։ Ամենայն հավանականությամբ շնորհակալություն հայտնում Եվրամիությանը, որտեղ ինքը 2021 թվականի դեկտեմբերից պարբերաբար այցելել է Շառլ Միշել Իլհամ Ալիևի հետ, հանդիպել են, դրա հետևանքներ եղել այս պատերազմի հետևանքներով, եւ եղել է Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությունը Հայաստանում, միայն Հայաստանում, այլ ոչ Հայաստանում եւ Ադրբեջանում, որը ավարտվել է առանց որևէ զեկույցի, առանց որևէ կանխարգելիչ ջանքերի, առանց որևէ վստահության մթնոլորտի ստեղծման, ինչի նպատակով որ դրանք ստեղծվել էին։ Հիմա ասեմ, դու դրանց արածի համար ինչի շնորհակալություն հայտնում եկի մերժում։ Ես ինչ եմ հիմա ասած, ինչու՞ մա։ Բոլորն են մեզ իրականում բարեկամ։ Ես որևէ դժգոհություն, որևէ հակադրություն չունեմ ոչ Եվրամիության դեմ, ոչ Միացյալ Նահանգների դեմ։ Պետությունները, այդ կազմակերպությունները մեզ բարեկամներ են եղել, եւ հիմա էլ են իրենք կարող են լինել բարեկամ։ Այդ դու ես բոլորի շահերը խառնել իրար, նրանց շահերը համադրում Իրանի շահերի հետ, նրանց շահերը հակադրում, նրանց շահերը հակադրում Ռուսաստանի հետ, եւ միայն ու միայն սպասարկելով ադրբեջանա-թուրքական շահեր։ Այդ քո գործողություններն են վտանգավոր, ոչ մեկը ոչ մի սխալ բան չի արել, ոչ մի պետություն մեղավոր չի, որ ինքը իր շահերով առաջնորդվում, որևէ միջազգային կազմակերպություն մեղավոր չի, որ ինքը իր սեփական շահերով ու պատկերացումներով առաջնորդվում։ Այդ դու ես մեղավոր, որ չես կարողանում հասկանալ ոչ նրանց շահերը, ոչ նրանց հետաքրությունները, ոչ կարողանում ես նրանց հետ բանակցել, ոչ կարողանում ես նրանց հետ խնդիրներ դնել, խնդիրներ լուծել։ Դու գնում ես դեկտեմբերի 26-ին, 27-ին հանդիպում ես Ռուսաստանի նախագահին, գալիս ես դեկտեմբերի 29-ին կառավարության դիստում Ռուսաստանին պահանջներ ես դնում։ Հանդիպել են, պահանջներ ունեն, հանդիպման ժամանակ պիտի դնես։ Այդ հարցերը դեռ պիտի բարձրացնես։ Եթե բարձրացել ես, լուծումներ չես կարողացել գտնել, եկել ես այդ հրապարակային հայտարարություններ ես անում, ինչ ես անում, նպաստում ես դաշնակիցների հետ հարաբերությունների զարգացման։ Դու քեզ ուրա դաշնակից այն բախտավոր, դու քո կյանքի մեջ, կյանքում 47 տարեկան մարդ ես, կյանքումդ մի ընկեր ունեցել ես, ասենք մի մարդ, որի հետ դու ընկեր ես, որի հետ դու դաշնակից ես, անձնական քո շփումը, դու ոչ կարաս դաշնակից ունենաս, դու ոչ կարաս մարդկային հարաբերություններ ունենաս, որ կարողանաս դա նաև դիվանագիտական մակարդակում ձևակերպես։ Այդ կոնֆլիկտային անհաշտ, անմիտ ծաղրացում։ Հուսա հետևանքներն այսօրվա մեր այս աղետը։ Եվ սրան հեռացնելուց հետո մենք այո իսկապես պիտի փորձենք եւ դաշնակիցների հետ մեր դաշնակցային հարաբերությունները վերականգնենք, եւ գործընկեր պետությունների ու միջազգային կազմակերպությունների հետ մեր հարաբերությունները կառուցենք, առավել եւս նրանց ակնհայտ պատրաստակամության պայմաններում։ Այս միայն ինքը չի կարողանում այս հարցերը լուծի, միայն ինքը իր փոփոխությունից հետո շատ բան է փոխվելու մեր կյանքում։ Կամ խոսում է տնտեսական աշխատանքը, երիտասարդ ընտանիքներին բնակարաններ են հատկացրել, եկամտահարկի գումար են քետը, այդ քո կառավարության ծրագրերն են։ Բոլոր այդ ծրագրերը ինչի մասին, որ դու խոսում ես, երիտասարդ ընտանիքներին բնակարանների տրամադրման ծրագիր, եկամտահարկի թեթ վերադարձման, դրանք նախորդ կառավարությունների ծրագրերն են։ Հիմա դու հպարտանում ես նախորդների աշխատանքով, քո կառավարությունը ինչ սեփական նախաձեռնություն է ցուցաբերել այդ ամենի չի համար։ Այն ոստիկանության բարեփոխումներից կարաս խոսում, բայց որ ոստիկանության բարեփոխումներից խոսում ես, պարեկային ծառայությունից, ազնվությունը ո՞ր է, որ դու ասես, թե 2022 թվականի ընթացքում, բացի 2022-ի բյուջեով նախատեսված հատկացումներից, աշխատավարձերից, տեխնիկական միջոցների համար ֆինանսավորումից, այդ պարգևավճարներից, կառավարության պահոստային ֆոնդից ինչքան քանի միլիարդ դրամ ես հատկացրել ոստիկանությանը, ազգային անվտանգության ծառայությանը, դատախազության և քննչական կոմիտեին, քանի միլիարդ ես հատկացրել լրացուցիչ բյուջեով նախատեսված փողից բացի, ո՞վ դրա մասին խոսի։ Դու կարաս խոսես, թե ինչքան փող ես հատկացրել Ալեն Սիմոնյանի մեքենա առնելու համար, կնոջդ համար մեքենա առնելու համար, ձեր ցոփ ու շվայտ կյանքի համար, ձեր գործողումների համար, ձերյակերի պես թալանում եք այս երկիրը, ամբողջ տարին կեղեքի թալանել եք բյուջեն։ Ասում ես, որ բյուջեն
Բանա, առանցքային նշանակություն ունեցել, որ մենք բան ենք արել, հարկային եկամուտներն ենք հավաքագրել, թալանել եք այս ժողովրդին որովը, բազմապատիկ անգամ ավելացրել ես հարկերը, ասում ես 3000 դրամով թոշակ ես ավելացրել, բան չի՞ չես ասում, որ 2022 թվականի ընթացքում էլեկտրաէներգիան թանկացրել ես, գազը թանկացրել ես, խմելու ջուրը թանկացրել ես, այն 3000 դրամը ավել ստացող մարդը, քանի ավել 1000 դրամը վճարում միայն իր կոմունալ ծախսերի համար, աննախադեպ ինֆլյացիա եղել Հայաստանի պատմության մեջ, գները ինչքան էլ մարդիկ բարձր աշխատավար ստացած լինեն, գների այս բարձրացման պայմաններում նրանց իրական կյանքում որևէ էական փոփոխություն չի եղել ու չեր կարա լիներ, որովհետև կեղեքում թալանում ես այս ժողովրդին, ընդամենը 15 բանկ միլիարդավոր դրամների շահույթներ է գեներացրել 2022 թվականի ընթացքում, ընդամենը 15 կազմակերպություն, որոնց հետ դու ունես ուղիղ առարկայական կապ, ամեն տարի հունվարին ճաշկերույթ, բանկային ոլորտը կարգավորող մի հատ նոր օրենք, կանխիտի շրջանառության սահմանապակում, բանկերը դրանից հետո միանգամից բարձրացնում են իրենց բոլոր ծառայությունների տարիֆները, ու կարճ ժամանակահատվածում կուտակում են միլիարդավոր դրամներ, եկեք պարզում է, բանկի համասեփականատերը քո փող վարչապետը, քո իշխանության առանցքային քրեա օլիգարխներից մեկը, ինքդ ուղի, մտել ասա տեսնենք, ես հարցում եմ արել, ոչ մի պատասխան չեմ ստացել, կենտրոնական բանկի նախկին նախագահ Արթուր Ջավադյանը, որ 2019-ից հատուկ հանձնարարություններով դեսպանա, ինչ հատուկ հանձնարարություն է կատարել մինչև հիմա, եթե դրա խնդիրը չի, հենց այդ բանկերի շահույթների վերահսկողությունը, թալան չիներ, ամենամեծ դեսրայզի թեմայով առանձին ելույթ եմ ունենալու, կամ ասում եմ, բանակում ասում եմ, մենք անցնում ենք գրագետ, հայրենասեր, ժամանակակից պահանջներին, պայմաններին համապատասխանող պրոֆեսիոնալ զինվորների սպայի վրա հիմնված բանակի ձևավորմանը, դու տեյակ չես, հետ որ գիտես մենք տեյակ չենք, թե ինչ իրավիճակա ռազմաուսումնական հաստատություններում, ժամանակին, որ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համասանը համարվում էր Հայաստանի առանցքային բուհերից մեկը, դպրոցների լավագույն շրջանավարտ երիտասարդներն էին գնում ընդեղ սովորելու, Նիդաբորը ամեն տարի միացել ես այդ ռազմական ուսումնական հաստատությունները, ընդունելություն արդեն չկա համարյա, կործանել ես ամբողջ բանակային հիմքից մինչև վերև, գրագետ, դու ոնց պիտի գրագետ լինես, որ կարողանաս ուրիշների գրագիտությամբ զբաղվես, ասում եմ, կազմակերպել են Հայաստանում բռնցքամարտի Եվրոպայի առաջնություն, մանկական Եվրատիսիլ, Ստարմուս միջազգային փառատոն, կենսաբանության դպրոցականների համաշխարհային օլիմպիադա, այսինքն այդ պետական բյուջեի միջոցների վատնումները անիմաստ անմիտ ծրագրերի վրա դու համարում ես որպես ձեռբերումներ, հա, այսինքն որ երեխաների երկի մրցույթ, այսինքն դա կոչվում է եվրոպական երկի մրցույթ, որին եվրոպական 49 երկրներից մասնակցում են ընդամենը 15-ը, ու դու դրան վրա ծախսել ես 5 միլիարդ դրամ միայն հանրային հեռուստաընկերությանը փոխտալով, 250 միլիոն դրամ Երևանի քաղաքապետարանին փոխտալով, եթե չնայած չասեմ էլ մնացած բոլոր ծախսերը, դու դա համարում ես որպես ձեռբերում, մի հատ էլ խնդրում եմ հանձնարարի, թող հրապարակի այդ քո Արայիկ Հարությունյանը, թե քո կողմից թվարկված այդ ինչը Ստարմուս միջազգային փառատոնի վրա ինչքան փող ենք ծախսել, և ինչ իրական արդյունք ենք ստացել, այսինքն մեր հասարակության մեջ մի մարդ դրա շահառուն է թե չէ, բացի իհարկե այն կազմակերպիչներից, որոնց ընտրությունը դուք իրականացնում եք ոչ մրցույթային հիմունքներով, մեկ աղբյուրից նախապես գնումներ կատարելով, ու ձեզ համար շատ հասկանալի մարդիկ, ովքեր ձեր կուսակցությունների միջոցառումներն են կազմակերպում, դրանցից բացի ուրիշ ով է մեր հասարակության մեջ այդ անմիտ աննպատակ միջոցառումների շահառում, վատմայն էլ պետպետության միջոցները են դեպքում, երբ որ պաշտոնական տվյալներով մոտավորապես 20%-ը բնակության սովահարը ուտելու բան չունեն, իսկ էկոնոմիկայի նախարարն ու փոխնախարարն ասում են, գիտեք ինչ, մարդիկ սովահար են, որովհետև ոչ թե ուտելու բան չունեն, ուտելու ձևը չգիտեն, չգիտեն իրենց ունեցածը ոնց ուտեն, դրա համար սոված են մնում, ձեր են առնում մարդկանց, ցինիկներ, կամ ասում եմ բյուջետային եկամուտները աննախադեպ աճ են ունեցել,
Հավաքագրվել են բյուջեի միջոցներ առնա։ Բա որ բյուջեի միջոցներ, նախ բյուջեի միջոցները ամեն տարի են Հայաստանի պատմությունը ինչ եղել է, ամեն տարի Հայաստանի բյուջեն տվյալ տարում ավելի շատ է հավաքագրում եղել, քան նախորդ տարի։ Ամեն տարի։ Դա սովորական օրինաչափ երևույթ է։ Բայց ստեղ եթե հավաքագրման աճ գոյություն ունի, ապա դրա միակ հիմնական պատճառը գների բարձր լինելն է։ Ապրանքի գները բարձր է, հետևաբար նաև հարկերի գումարը ֆիզիկական ծավալով ավելի մեծ է լինում ու ցուցակում հավաքագրման ցուցանիշի մեծություն։ Բայց եթե դուք բյուջետային միջոցները հավաքագրել եք, բյուջին գերակատարել եք, ֆինանսների նախարարությունը ինչի՞ վերցրեց արտաքին պարտ լրացուցիչ 100 միլիոն դոլար, որի նպատակը թեր հավաքագրված միջոցներով պայմանավորված դիֆիցիտի ֆինանսավորումն էր։ 200 միլիոն եվրոյի միայն այս տարվա ընթացքում արտաքին պարտքը վերցրել ես։ Արտաքին պարտքի վերաբերյալ կառավարությունը քննարկում է այդու։ Ինքը այն երկրի ղեկավարը, որը մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը Հայաստանում արտաքին պարտք եղել է 6 միլիարդ, հիմա 10 միլիարդից ավել է, մոտավորապես կրկնապատկել է ինքը արտաքին պարտքը, 4 միլիարդ դոլար ավել պարտք է վերցրել։ Ֆինանսների նախարարին հարցվածն է՝ ինչքան է մեր արտաքին պարտքը։ Դե այդ չի, 7 միլիարդ, ասում են չէ, 10, այսինքն իր բանը մարժան է շեղումը, սխալի 3 միլիարդ դոլար է, 3 միլիարդ դոլար արդեն իր համար է այս թիվը, որ ինքը մոռանում է, էլի, դա չի հիշում, սխալվում է։ 10 միլիարդի մեջ ասենք 3 միլիարդ խախտվել, բանը դա ինչքան արտաքին պարտք, ասենք ոչ կապ չունի ու կամար ինչքան արտաքին պարտքը։ Բայց եթե ինչ որ բանի մասն է հպարտանում ես դպրոց սարքել բան, չգիտես որ դա արտաքին պարտքով ես անում։ Այսինքն դու եկար, թալանեցի ոչ միայն այս ժողովրդի տարիների ստեղծած հարստությունը, տարիների կուտակած միջոցները, միայն 2020 թվականի Արցախի պաշտպանության բանակի նյութական կորուստը կազմել է 5 միլիարդ դոլար։ Դու հասկանում ես ինչ վնաս ես տվել երկրին, այս ժողովրդին։ Քանի տարվա տեխնաճար աշխատանքի բարիքներ ես յուրացրել։ Դու ես ու կառուցված ճանապարհներից, դպրոցներից ես խոսում։ Քանի վերակառուցված, քանի 100 կիլոմետր վերակառուցված ճանապարհ ես հանձնել Թշնամուն։ Քանի վերակառուցված դպրոց, մանկապարտեզ, եկեղեցի ես հանձնել Թշնամուն, դավաճան սրիկա։ Ու դու ուզում ես մի պետությունից վերցած արտաքին պարտքով, այսինքն թալանելով նաև մեր սերունդների, մեր ապագայի, մեր զավակների կյանքը, ապագան։ Դու ուզում ես հպարտանաս, որ ինչ-որ բան ես կատարել, ամբողջ շինարարությունների մեծ մասը իրականացնելով քո յուրայինների միջոցով։ Ես ասեմ, ես այս տարվա ընթացքում առանձին եմ մեծ թեմատիկ զրույց ունենալու միայն այս թալանչիների կոռուպցիոն հսկայական գործունեության մասին, թե աննախադեպ կոռուպցիա, այնպիսի թալան, այս կոռուպցիա, որ եղել է Նիկոլ Պաշինյանի պաշտոնավարման շրջանում, աննախադեպ Հայաստանի պատմության մեջ, երբևէ դա այդպիսի բան չի եղել։ Եվ ինչա, եզրափակումը սրա ելույթի, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։ Ստեղ չկա այլևս Արցախ, չկա Արցախի Հանրապետություն, ամեն տարվա ուղերձում մի կեցե դուս է գալի արանքից, մի տարի Արցախն է դուս գալի, Արցախի Հանրապետությունն է դուս գալի, հաջորդից արդեն Հայաստանի Հանրապետությունն է դուրս կգա, հաջորդից արդեն երեխաներն իհարկե արդեն դուրս են եկել, բայց 2018 թվին չէ իր ասում, կեցեն երեխաները, ովքեր ապրելու են ազատ երջանիկ Հայաստանում, ում առաջ է իր ասում, այն 18 տարեկան, 16 տարեկան դպրոցականների, որոնք քեզ հավատալով դուրս են եկել իրենց երկրի ապագայի համար պայքարի, և հիմա իրենք գերաբլուրում հանգչում են։ Եվ դու սրիկայություն ունեցա մի օր էլ ասելու նաև կեցեն մեր զոհերը։ Դու մարդակեր ես ընդամենը։ Քո ամեն մի, սիրում են բոլորիդ, ասում ա, բոլորից սիրելուց ասում ա, որ եթե սխալներ եմ թույլ տալի, ցախողում կործանումներ եմ ունենում, էդի սիրելուց ա լինում։ Ակնհայտ դու մի քիչ գնաս ադրբեջանցիներին սիրես։ Դու չես հասկանում, որ քո սիրելը դա սատանայի սերը։
Դա մահվան սերա, ում որ սիրում ես այդի մեռնումը։ Հայ ժողովրդին էի սիրում, կործանեցիր դու այդ ժողովրդին։ Գնա, գնա, հիմա մենք ես հանձնում ենք, պատրաստի բանտիկը կապում ենք գլխի, հանձնում ենք ադրբեջանցիներին, գնա մի քիչ իրանց սիրի, գնա մի քիչ դրանց պետությունը կործանի։ Բայց նաև առանձնացրել էի, որ առաջին անգամ չասած հպարտ քաղաքացիներ։ Դե, շատ բանը փոխ է իրավանում, ելույթում էլ, այդ իր եզրահանգումների մեջ։ Ամեն տարի մի բան պակասեցնում է, այս տարի պետք է ինքը պակասի։